Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանը գրում է. Ինչպես արդեն ավելի վաղ հաղորդել էինք, 3 օրվա ընթացքում Պաշտպանության բանակի ստորաբաժանումները շարունակել են ջախջախիչ հարվածներ հասցնել հակառակորդին էապես բարելավելով դիրքերը։ Մասնավորապես 3 ժամը 14:00-ի սահմաններում Պաշտպանության բանակի հատուկ նշանակության ստորաբաժանման և կամավորական շարժում ՀԿ ջոկատի ակտիվ մասնակցությամբ հյուսիսային ուղղությամբ կազմակերպվել է հակագրոհ և հետ է վերադարձվել Վարանգաթաղ Լուլասազ կոչվող բարձունքը։ Ներկա պահին մարտական գործողություններն արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում շարունակվում են։ Նավթամթերքի բազայի կողքին զորանոց են պահում սրանք։ Զորանոցում ունեն մոտ 200 զոհ։ Ոչ մի գրամ սրանց համար իրենց զորքն արժեք չունի, պատերազմի 11-րդ օրն է։ Խոցված նավթամթերքի պահեստի հետ օդ են բարձրացել մոտոհրաձգային գումարտակի, հրետանային դիվիզիոնի և հատուկ նշանակության ջոկատի ամբողջական ուժեր։ Արցախի Հանրապետության նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանն էլ գրում է. Ինչին և սպասում էինք։ Բոլորն այս պահին ուզում են առաջնագիծ շտապել հաղթանակի բերկրանքը միասին վայելելու համար, բայց դրա կարիքն ընդհանրապես չկա, տղերքի երազանքն ավելի ուշ կկատարվի։ 1000 փառք հերոսական մեր ժողովրդին, այսպես ենք հաղթում։ Զորքի ոգևորության ալիքը գնալով անկառավարելի է դառնում։ Պաշտպանության բանակը շարունակում է փայլուն կատարել իր առջև դրված մարտական խնդիրը։ Թշնամու գրեթե կազմալուծված զորամիավորումները խուճապից կորցրել են իրավիճակի կառավարումը և կրակում են միմյանց վրա։ Գրեթե բան չմնաց, ասկյար ահաբեկիչներն անօդաչուներից ավելի արագ են փախչում։ Ադրբեջանի թիվ 1 ահաբեկիչը լավ կաներ օր առաջ լքեր Բաքուն, քանի դեռ չի արժանացել իր ժողովրդի դատ ու դատաստանին։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը միջազգային հանրությանն արել է հակաահաբեկչական կոալիցիա ստեղծելու կոչ։ Այդ կոչը հնչել է այն բանից հետո, երբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել էր Արցախ և խորհրդակցություն անցկացրել ռազմաքաղաքական ղեկավարության հետ, քննարկելով նաև նոր թիրախները խոցելու հարցեր։ Հայկական զինուժը Արցախի սահմանին իրականացնում է հակաահաբեկչական օպերացիա և դա այլևս միջազգային հանրության մակարդակով առնվազն Մինսկի խմբի 3 համանախագահների և հարևան Իրանի մակարդակով ճանաչված փաստ է։ Հայկական զինուժը պայքարում է Կովկաս ներթափանցած միջազգային ահաբեկության դեմ և դա այն է, որը թույլ է տալիս խոսել աշխարհի հետ ներդաշնակ նույն լեզվով։ Արցախի չճանաչված հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն առաջարկում է խոսելուց բացի անցնել նույն լեզվով գործելու։ Մեծ հաշվով այդ հանգամանքի տողատակում է արցախյան հարցի և միջազգային քաղաքականության համատեքստում դրա բնույթը փոխելու հեռանկարը։ Եթե Թուրքիան փորձում է փոխել հակամարտության բնույթը ըստ իր հայեցողության, ապա հայկական կողմն էլ սկսում է կառուցել իր ռազմավարական հեռանկարները։ Ըստ էության արձանագրած լինելով փաստը, որ Թուրքիան ռեգիոն է ներգրավել միջազգային ահաբեկչական խմբավորումների գրոհայինների, Մինսկի խմբի համանախագահ երկրները կանգնում են որոշակի սահմանագծի, կամ նրանք թույլ են տալիս Թուրքիային մարսել այդ հանգամանքը, այլ կերպ ասած դառնում են ահաբեկության գործակից, կամ շարունակելով Արցախյան հարցում իրենց միջնորդական առաքելությունը, նրանք անուղղակիորեն սակայն դառնում են միջազգային ահաբեկության դեմ յուրօրինակ եռյակ կոալիցիա։ Անշուշտ բուն իմաստով դա իհարկե բոլորովին հեռու է այդպիսի դասավորությունից և պատկերից։ Խնդիրը սակայն այն է, որ Արցախի դեմ ահաբեկչական պատերազմը փոխում է այն հողը, որի վրա խարսխվել է խաղաղարար միջնորդական ջանքը։ Եվ արձանագրելով Թուրքիայի ապակառուցողական և ահաբեկչական սադրանքը, այլ երկրները փաստացի ընդունում են նաև, որ դա փոխում է այն հողը, որի վրա էր կառուցվել խաղաղ գործընթացը, հիմա այն հակաահաբեկչական գործընթաց է։ Ընդ որում հենց այդ հողի փոփոխությունն էր թերևս, որ Անկարային ստիպեց շտապել բարձրաձայնել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափ մտնելու ցանկության մասին,
ձգտելով ահաբեկչական հողից ակնարկել միջնորդական հող տեղափոխվելու պատրաստակամության մասին։ Մյուս կողմից սակայն ակնառու է, որ Թուրքիան ներկայում ահաբեկիչը ոչ թե միջնորդ, կարող է փոխել վարքը։ Հայկական կողմը ռազմադաշտում լուծելով իր խնդիրն աշխուժորեն սկսել է նույնն անել քաղաքական դաշտում։ Արցախի նախագահի հայտարարությունը հակաահաբեկչական կոալիցիայի մասին տալիս է որոշակի բանալի այն երկրներին, որոնք Արցախից եւ Հայաստանից բացի հայտնվում են ահաբեկչական սադրանքի ռիսկի գոտում։ Իսկ դա գործնականում բոլոր երկրներն են, առանց բացառության եւ անկախ հարևան են ռեգիոնին թե ոչ։ Պետք չէ ունենալ պատրանք կոալիցիոն որևէ արագ ձևաչափի առնչությամբ, սակայն ներկայում խնդիրն անշուշտ իրական քաղաքականության ռեժիմում տրամաբանության վերափոխման դաշտում է, որին ձեռնամուխ է լինում հայկական կողմը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Դաշնության խորհրդի անդամ Սերգեյ Մելիքովին նշանակել է Ադրբեջանին սահմանակից Դաղստանի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար։ Մելիքովն էթնիկ լեզգի է, պրոֆեսիոնալ զինվորական գնդապետ, եղել է Պուտինի համար առանցքային կառույցի Ռոսգվարդիայի տնօրենի առաջին տեղակալ։ Դաղստանում Պուտինի նշանակումը հետաքրքրության արժանի է մի շարք առումներով, այդ թվում ռեգիոնալ այն իրադրության, որ Կովկասում ստեղծել են Իսրայելն ու Թուրքիան Բաքվի ձեռքով։ Դաղստանի ուղղությամբ ռուս-ադրբեջանա-թուրքական տիրույթում իրադարձությունները բավականին նուրբ շերտերով ծավալվում են վաղուց եւ դրանք որոշակի կիզակետի էին հասնում կորոնավիրուսի համավարակի քողի տակ, ինչին անդրադարձել ենք ամիսներ առաջ։ Անկարայի համար Դաղստանի թիրախայնությունը միանգամայն հասկանալի է։ Այն Ռուսաստանի թույլ տեղն է, որով Թուրքիան մշտապես փնտրելու է Ռուսաստան մուտքի հնարավորություն։ Ռուսաստանի Դաշնության նախագահն անկասկած պատկերացնում է այդ խնդիրները, առավել ևս, որ Ռուսաստանի իշխանությունը ժառանգող Պուտինը հենց Դաղստանում Բոտլիխում ստացավ իր նախագահության առաջին հարվածը։ 1999 թվականի սեպտեմբերին ահաբեկիչների խումբը ներխուժեց Դաղստան։ Ռեգիոնի քաղաքական նշանակության հանգամանքն ընդգծելու համար էլ Պուտինը 20 տարի անց 2019-ի սեպտեմբերին այցելեց Դաղստան հակաահաբեկչական գործողության 20-ամյակի առիթով, բաժակ բարձրացնելով դրա մասնակիցների հետ։ Ներկայում Կովկասում հակաահաբեկչական գործողություն է իրականացնում հայկական բանակը լայնամասշտաբ պարտադրված պատերազմում։ Այդ գործողությունը դուրս է զուտ հայկական շրջանակներից եւ առնչվում է շրջանի անվտանգությանը։ Լեզգի գեներալի նշանակումն անկասկած առնչվում է այդ իրողություններին եւ առավել հատկանշական է դառնում Հայաստանի արցախյան սահմաններին ծավալված իրադարձությունների ֆոնին։ Հակաահաբեկչական պատերազմի այդ օրերին Հայաստանից քաղաքական հանրային, իսկ Արցախից պաշտոնական մակարդակով եղած դիմում Ադրբեջանի ժողովուրդներին, այդ թվում լեզգիներին, անվտանգության եւ սերտ գործակցության երաշխիքով։ Կոչն առաջարկ էր չներգրավվել ահաբեկչական գործողությունում, որի հաջորդ թիրախը լինելու են իրենք։ Լեզգի ժողովուրդն ապրում է Ռուսաստանի հարավում եւ Ադրբեջանի հյուսիսում։ Լեզգիների հողերի մի մասը 1918 թվականին հայտնվել է արհեստականորեն կազմավորված Ադրբեջանում։